Բարձրորակու արդյունավետ հանրային ծառայություններ, թափանցիկություն և քաղաքացի ամեն մոտեցում Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության հետ համատեղ քաղաքացիների սպասարկման գրասենյակ բացվեց Վանաձորում։ Լոռու մարզում սա արդեն երրորդ գրասենյակն է, նմանատիպ ծառայություններ ունեն նաև Ալավերդին և խոշորացված Թումանյան համայնքը։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարի առաջին տեղակալ Վաչե Տերտերյանն ասում է, որ այս երեք քաղաքներով չեն սահմանափակվելու։ Պետությունը քաղաքացի ամենը այս նպատակին ուղված ծրագրը շարունակելու եմ։ Սկսել են կազմակերպել դեռևս 5-6-7 տարի առաջ առաջինները, եւ դեռ նույնիսկ վարչատարածքային ռեֆորմը չկար։ Սա շատ կարևոր, եւ այս դեպքում ես նույնիսկ չէի վախենա օգտագործել որ մշակութային նոր մոտեցումը, այսինքն մենք իհարկե դեռ հերո ենք նրանից, որ այս քաղաքացիների սպասարկման գրասենյակները մեր պատկերացրած ամբողջ ինտենսիվությամբ աշխատեն մի քանի պատճառներով։ Նու ամենատրիվիալ պատճառը քաղաքացիները իրենք պիտի ակտիվ օգտվեն այս գրասենյակներից։ Վանաձորը ժամանակակից քաղաք է, Վանաձորի բնակչությունը շատ ավելի մոտ է իտեխնոլոգիաների, Վանաձորում շատ ավելի շատ երիտասարդներ, ակտիվ երիտասարդներ եւ մարդիկ դիրապետում են իտեխնոլոգիաներին, ինչը հիմնավորում է, որ մենք հատկապես Վանաձորում, իհարկե Երևանում էլ ունենք, Գյումրիում էլ ունենք, հիմա նաեւ Վանաձորում ունեցանք այս քաղաքացիների սպասարկման գրասենյակի վստահ եղեք ունենալու ենք Ստեփան Ավանուն տաշիրում շատ մոտ ապագայում։ Այսինքն սա նոր մշակույթ է եւ մենք հիմա ձեզ հետ միասին, ես ինկատի ունեմ քաղաքացիական հասարակություն, լրատվամիջոցներ, մասսայական ինֆորմացիա, պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այս գաղափարը ապրի, այսինքն ինքը զարգանա, ակտիվանա եւ մեր քաղաքացիները սրանից սկսեն օգտվել։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը նշում է, որ գրասենյակներն օրինակ են դառնում բոլորի համար, ապահովելով միաժամանակ մի քանի խնդիրների լուծումները։ Առաջինը դա փորձում ենք ավելի դյուրին դարձնել բնակիչների հետ աշխատանքը, երկրորդը փորձում ենք ամենակարևորը տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը դարձնել ավելի թափանցիկ եւ տեսանելի, ցանկային կարևորագույն մեխն են, որ դրված են կոնկրետ այս գրասենյակներում։ Վանաձորի գրասենյակը մի փոքր տարբերվում է Թումանյան քաղաքի եւ Ալավերդի քաղաքի գրասենյակներից, որովհետեւ ինքը մասշտաբներով մեծ է եւ այստեղ ծառայությունների մի քանի ծառայություններ ավել են, քան այդ երկու համայնքներում։ 2015 թվականից ի վեր ծրագրի շրջանակներում հիմնվել են 13 գրասենյակներ Հայաստանի Հանրապետությունում։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակի հիմնումը թույլ է տալիս մեկ պատուհան, մեկ կանգար սկզբունքի համաձայն քաղաքացիների մատուցել բարձրորակ ծառայություններ ու բարձրացնել համայնքապետարանի աշխատանքի արդյունավետությունն ու թափանցիկությունը, հեշտացնել նաև համայնքապետարաններում իրականացվող վարչական գործընթացները։ Քաղաքացիների սպասարկման գրասենյակը կապահովի համայնքային ծառայությունների մատուցումը լավ կառավարման սկզբունքների համաձայն։ Այս գրասենյակում 10 աշխատակից կաշխատի, համայնքապետի սպասելիքներն են մեծ։ Համայնքի իր աշխատանքները պիտի արդեն հարմարեցնի այս գրասենյակի հետ, որովհետև աշխատանքների բավական մեծ ծավալ տեղափոխում ենք մենք այս սեկտոր, եւ ոչ միայն քաղաքապետարանի աշխատակազմում բաներ փոխվի, այլ նաեւ քաղաքացիների առաջվա նման տարբեր կաբինետներ քաղաքացիները չեն այցելի, միանգամից մեկ պատուհանի սկզբունքով այստեղ կլուծվեն գրեթե քաղաքապետարանի կողմից իրականացվող աշխատանքների ծառայությունների մոտ 90%-ը։ Ծրագիրն իրականացվում է Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության աջակցությամբ։ Ծրագիրը համաֆինանսավորում է նաեւ Շվեյցարիայի զարգացման եւ համագործակցության գործակալությունն ու ԱՄՆ միջազգային զարգացման գործակալությունը։ Հայաստանում Գերմանիայի դաշնային հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպանի խոսքով քաղաքացիներին տրամադրվող ծառայությունների բարելավումը տեղական ինքնակառավարման մարմնի առողջ ու ճիշտ աշխատանքի երաշխիքն է։ Ja, wir glauben, dass die Kommunalreform. Մենք կարծում ենք, որ համայնքային բարեփոխումները պետության արդիականացման եւ թիմի բարելավման հենասյուներից մեկն է, որպեսզի քաղաքացիներին տրամադրվող ծառայությունները ել ավելի բարելավվեն։ Eben zum Nutzen der Bürgerinnen und Bürger. Վանաձորի համայնքապետարանում եւ քաղաքացիների սպասարկման գրասենյակում աշխատանքներն իրականացվում են համայնքային կառավարման տեղեկատվական համակարգի կիրառմամբ։ Սա էլ թույլ է տալիս, որպեսզի թիմերի համար մշակված տեղեկատվական համակարգը ապահովի տեղեկատվական հոսքերի ավտոմատացված կառավարումը համայնքապետարանում։ Համակարգի միջոցով հնարավոր է նաեւ բնակիչներին մատուցել առցանց ծառայություններ, հետևել դրանց ընթացքին, իսկ հարցերի դեպքում առցանց դիմել համապատասխան մասնագետներին։ Այսպիսով մեկ պատուհանից մեկ կանգարում խնդիրները քաղաքացին կարող է բարձրացնել, ստանալ պատասխաններն ու հետևել իր բարձրացած խնդրի լուծման քայլերին։ Եվ որ ամենակարևորն է զերծ մնալ երբեմնի տարբեր դռներ թակելու երևույթից։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։